Նախորդ անգամ ասում էիք, որ տոնի զգացողությամբ է գալիս ընտրությունը, այս անգամ փոխեմ խոսքս, խոսքս ուզում ես փոխեմ, հաշվի առնելով երեք տեղի ունեցած, այսօր մինակ ինչ ունեցած, ինչ է տեղի ունեցել, կսաղոներ դες բաներ տեղի ունենան, ոչինչ չէ լինում, պատահում ամեն ինչը լինելու է, այդ դուք փորձել եք մանրամասներ ճշտել, թե ինչ էր տեղի, չէ, այս մեկը քանի որ ես գիտեմ, որ լուրջ կառույցները ուժային զբաղում են, քննիչականը, ՀՎԴ-ն, դատախազությունը կպարզեն էլի, համ կան մասնակիցներ, մարդիկ, դուժողներ եւ այլ եւ այլ, սա էլ կպարզվի։ Ամ Նիկոլյան, այսօր շատ պասիվ է այստեղ, գրեթե մարդ չի գալիս, սա կարող է երեք տեղի ունեցած ազդել է։ Կայնա նազիկն է գա, որ ես ներկալ էի, ոչ կրակոց կներ, ոչ էլ ուրիշ հետևանք։ Ամ Նիկոլյան, ասում են ձեր հորդները եթե ինքը ասել են իմ հորդիները, եթե որը մեջ ինքը բերում, ուրեմն ամենախիստ օրենքով, եթե չպատժեն, ես շարար ուներ, ես խոստանում որ ամեն ինչով պատասխան կտամ։ Այո, այո, անգամ եթե դաժե եթե դու չեք։ Շատ վատ կարծիք ունեք ձեր մասին եւ մեր երկրի մասին։ Ամենից մեր երկրի քաղաքացիք ասում է չի գործում, ոչ չի գործում։ Բայց չի գործում, այսօր այս մասինն է։ Չի գործում, մենք իրեն հերթով կանիրեմ։ Կամ դու ունի հարցնում ես, հետաքրքրում ես, ով չի գործում քեզ հետաքրքրում։ Ինքը կարծունեմ, որ մի քանիսի համար չի գործում, բան։ Բոլորի համար չկա դες մարտես երկրում, որ օրենք չգործի։ Օրենքը մեր երկրում կա, բայց այն չի գործում, եւ սա կարծեք թե արդեն բոլորի մոտ է այս համոզումը։ Չէ, դու վստահել եք, մանավանդ մենք ձեզ հավատում ենք, դուք երկրին չեք հավատում։ Ինչ են քվյարկում, ընտրությունը ինչի՞ մարա։ Եթե չէ Մեսրոպ ջան, այս աղջկան իմացի, որ կգազգան ժողովից ջիրքը դուրս ու կարդա, թե ընտրությունները հանուն ինչի՞ է։ Հիմի։ Եթե արդեն որպես ворթի, որպես քաղաքապետ ես ինքս փայ գարամ, ասեմ, հա, բայց իշտ օբշի էջ միազնեցիները իրանցն հարցրեք, ես էլ եմ չարչարում, որ լավ էլի ավելի։ Ինչ եք անում, պարոն Գիկորյան, կոնկրետ ձեր չարչարանքը։ Որ գաս ազգային ժողով ցույց կտան չես։ Ծրագրեր եք վերելու։ Այո, այո, շատ-շատ մեծ ծրագրեր, շատ-շատ մեծ ծրագրեր։ Այո, սպորտ դալիճը բանը սա, որ հիմի կառուցումա, ես ինքն ամենաշատ ինչի կարիք ունի։ Դոսսար մարտիկ առաջինը հանդիստ խաղաղ ապրելու, խաղաղության եւ անկախության։ Աշխարհ ամենա զարգացած ծերդիրը Գերմանիան է, որ ունենց են խառնի չիլը։ Աշխարհում տենց ծերդի չկա, որ իր թերությունները պետությունը չունենա, որքան որտեղ տարբեր տեսակի մարտիկ։ Մարտիկ չեն կարող մի ձևի մտածել, որ ամեն մարդ մի ձևի ազատությունն իր մտածելակերպի մեջ։ Անկախ դրանից սա լավ է, վատ է, պետական է, թե պետական չի, թե ինչի է, դաժե երկու կնիկել են իր այդ սագում երկու տղամարդը։